4 օր առաջ փողոցում հանդիպեցի իմ ծանոթին, առաջարկեց նստել իր մեքենան, որ չթրջվեմ։ Անձրև էր ու սկսել էր ուժեղանալ։ Դե նստեցի, զրույցի բռնվեցինք, չնկատեցի, որ մեքենան քշել է ինչ-որ ամայի տեղ։ Քաշքշելով ինձ հանեց մեքենայից։ Մազերիցս էր բռնել։ Խնդրում էի, որ բաց թողնի, գոռում էի, բայց հետո հասկացա, որ օգնության հասնող չի լինելու։ Նա բռնաբարեց ինձ և ասաց, որ մեկ ա ինձ ոչ ոք չի հավատա։ Հետո նստեց իր մեքենան ու փախավ։ Մի վախեցեք և մի լռեք։ Մեր փաստաբանը կօգնի ձեզ, որ հաղորդում ներկայացնեք ոստիկանություն սեռական բռնության ենթարկվելու մասին։ Տիկին, ճի՞շտ եմ հասկանում, որ դուք քաղաքացուն մեղադրում եք ձեզ բռնաբարելու համար։ Հարցաքննության ժամանակ քննիչը։ Տարբերակ 1։ Ի՞նչ հագուստով եք եղել հանդիպման ժամանակ։ Ինչու՞ նստեցիք մեքենան։ Ժամը քանի՞սն էր, որ նստեցիք մեքենան։ Ինչու՞ չեք բղավել։ Գիտե՞ք, որ սուտ հաղորդման դեպքում պատիժը դուք եք կրելու։ Տարբերակ 2։ Կնոջը հրավիրում է առանձին սենյակ և խնդրում է ներկայացնել դեպքը։ Տարբերակ 1։ Հարցաքննության ժամանակ քննիչը հարցնում է. Ի՞նչ հագուստով եք եղել հանդիպման ժամանակ։ Ինչու՞ նստեցիք մեքենան։ Ժամը քանի՞սն էր, որ նստեցիք մեքենան։ Ինչու՞ չեք բղավել։ Գիտե՞ք, որ սուտ հաղորդման դեպքում պատիժը դուք եք կրելու։ Գիտե՞ք ինչ է նշանակում բռնաբարություն, բռնի կերպով բարիք գործել։ Իզուր ձեզ դիմեցի, էդպես էլ գիտեի, որ գործ չեք անելու, հերիք չէ, մի բան էլ ինձ եք մեղադրելու։ Տարբերակ 2։ Քննիչը կնոջը հրավիրում է առանձին սենյակ և խնդրում է ներկայացնել դեպքը։ Տիկին, ձեր բողոքի հիման վրա քրեական գործ կհարուցվի սեռական բռնության հատկանիշներով։